Հրաստանում ուժի մեջ են մտնում վանդալիզմի եւ ենթակառուցվածքներին վնաս պատճառելու համար նախատեսված ստուգանքները, մինչ փոփոխությունների ընդունումը վանդալիզմի համար պատասխանատվություն էր նախատեսվում միայն այն դեպքում, երբ վնասված իրի արժեքը գերազանցում էր 150 լարին։ Մարզադաշտերի, ճանապարհների, զբոսայգիների, հրապարակների եւ ստորգետնյա անցումների ենթակառուցվածքների, սարքավորումների վնասման կամ ոչնչացման դեպքում այսուհետ ստուգանքը կկազմի 300 լարի։ Ճանապարհային նշանների, լուսացույցների, տեսախցիկների, ինչպես նաեւ հասարակական տրանսպորտի կամ սարքավորումների վնասման կամ ոչնչացման դեպքում տուգանքը կազմում է 300 լարի, կրկնվող խախտում 500 լարի տուգանք կամ վարչական կալանք մինչև 5 օր ժամկետով։